Натусь, Натуська, дружка. Видите вы? Кэста? Да? Հա Դի ճուճուղը ճուճուղի Շունիկ Արդեն 9 ամիս աստեղ ենք, 9 տուն ենք փոխել։ Ամեն տեղ շրջել ենք, հարմար տեղ չկա, մեկը մեր Արցախից հարմար տեղ չենք կարա գտնենք։ Որտեղ է որ մնում ենք, մեկը մեր Արցախն է, պիտի գնանք։ Ես հույսով եմ ապրում, որ պիտի գնամ։ 5 ամսական էի, որ բանը սեպտեմբերի 19-ին սկսվեց պատերազմը, այդ օրը ես էլի հիվանդանոց էի գնացել, հերթական ստուգման էի։ Եկա հասա շենքի առաջ ու սկսվեց պատերազմը։ Այնքան վախեցա շատ։ Ես արդեն պատկերացնում էի, որ երեխան չի մնալու։ 10 տարի երեխա չի ունեցել։ Ջան Ահա, всё Կա, նատա Չէ, սյոսյոյի ժամը չկա Սյոսյոն չկա, կա Սեպտեմբերի 25-ին արդեն Արցախից հելանք։ Եկանք Ստեփանակերտ, դե վաղտ ոչ վարելիք կար, բենզին չկար, որ մեքենայով գանք։ Ամուսնուս մի քիչ բենզին է եղել։ Տենց հասանք Ստեփանակերտ։ Զորով հասանք Ստեփանակերտ, էնել այնքան պրոբկաներ էին, բան, հասել ենք, որ հասանք արդեն բան, Նինգի, կանգնած էինք այնտեղ, այդ պրոբկաների բան, մեկ էլ ահավոր գմփոց եղավ, ասացի վայ նորից է սկսել, ես իմացա թե նորից հակառիվ է սկսել, բա թե չէ զապրավկա է պայթել, ասում է, ահագին վիրավորներ կան, ահագին զոհվածներ կան, տեղ ահագին վատացա, ամուսինս թա մի հատ քեզ հավաքի, ասում է, ինչ կա էսա, ինչ պիտի անենք, մեր ձեռը բան չկա, պիտի ասում է, մի բան անենք, եկանք Ստեփանակերտ, որ վարելիքի համար հերթագրվի, էդ որ պայթելա, ասացի, շատ վախեցանք, էտա 2 օր մնացինք, արդեն ասացին, որ ամեն համայնք իր գյուղարանքներին բանա վարելիք է տալիս։ Էտա դուրս է եկել ամուսինս, գնացել է 2 օր ման է եկել 27-ի զորով մի 10 թե 15 լիտր զորով ջարել է, այստեղից հայթայթելով, ասում է պիտի դուրս գանք այս վիճակում, արդեն թուրքերը 27-ին Ստեփանակերտում էին, ադրբեջանցիները Ստեփանակերտում էին։ Դա 29-ին 3 օր ճանապարհին, ես այդ վիճակում դեղեր խմելով, արդեն սոված, ուժասպառ եղած, շատ վատ վիճակում ճանապարհ եկա, մտածում էի, որ արդեն всё, իմ երեխեն չի մնալու, այնքան էի լացում ճանապարհին։ Նվերն ասեց ամուսինս, ասում է, ուզում ես կանգնեմ քեզ բանով, կարմիր խաչով ուղարկեմ, տանում են հղիներին, բան տենց, ասում եմ, չէ, որտեղ դու այնտեղ էլ ես ոչ մեկի հետ չեմ գնա։ Հետո եկանք հունվարի 6-ին, դեստեղ արդեն էլի գնում էի Տոնյանի մոտ, ասում էի, որ ինքն է իմ երեխուն պարգևել, ինքն էլ պիտի միջև վերջ, իմ հոգսս քաշի ասած մեր բարբարով։ Հետո դե հունվարի 6-ին ասեց կգաս մի հատ ստուգման, գնացի, միշտ ասում էի կեսարյան եմ ուզում, կեսարյան ես բնական ճանապարհով տենց որ 10 տարի չի եղել, վախենում էի, ասում էի, մի բան էլ տենց տեղ կլինի, բան չէ, միշտ Տոնյանին ասում էի, կեսարյան պիտի լինի, կեսարյան, ասում է, չէ, էլ չասես կեսարյան, դու ինքդ բերելով ես երեխին։ Էտա հունվարի 6-ի 36 շաբաթականը, որ գնացի արդեն բան, հերթական ստուգման, արդեն ասում է, ծննդաբերում ես, բայց 36 շաբաթական է, մի քիչ շուտ է, ասում է, մեկը որ գնաս տուն, իրիկուն հետ ես գալու, ինչ անենք հիմա, քո ուզածն է, կեսարյան անենք, ասում եմ, հա, անպայման։ Երեքաս 10-ը արդեն երեխաս ծնվել է, որ լացել է, ասում եմ, էտի երեխաս է, Տոնյան ասում է, հա, բա ումն է, էտա լացել է ու մեկ էլ սուս արել, վախեց, ասում եմ, կարող է երեխաս, խիչի ձեն հանում ես բան, այդ բուժքույրը ասում է, մի հատ քույր է եղել, որ երեխուն ընդունել է, ասում է, ուզում ես մի հատ է ձեն հանի, ասում եմ, հա, մի հատ որ խփեց,
Էնա լացեց, հետո բերելա գիրկս, վայ, ոբշե չէի պատկերացնում, որ իմ երեխան է։ Միջի հիմա չեմ պատկերացնում, որ իմ երեխան է, որ ես երեխա ունեմ։ Ճիշտն ասած, երրորդ երեխայի մասին ընդհանրապես չէի մտածում, աղջիկս էր անընդհատ ասում, որ կուզենամ մի հատ բալիկ էլ ունենանք, բայց տենց ուշադրություն չէի դարձնում, միշտ մտածում էի, որ պատերազմ կլինի, դժվար կլինի, ես 3 երեխան ոնց պետք է պահեմ ուրիշ տեղ, բայց եղավ անսպասելին եւ մի օր իմացանք, որ պետք է ծնվի երրորդ բալիկը, տենց մի քիչ լավ չէի ինձ զգում եւ տեղափոխվեցի հիվանդանոց, տեսնեմ բժիշկները ինչ կասեն եւ պարզվեց, որ կունենամ ոչ թե 1, այլ սկզբից ասած բժշկուհին, որ 2 զույգ երեխաներ փաստորեն պետք է ծնվեն։ Հաջորդ այցի ժամանակ պարզվեց, որ ոչ թե զույգ է, այլ եռյակ, այդ դեպքում չգիտեմ ինչու չուրախացա, հուզվեցի, ավելի խորը սկսեցի մտածել, այս ավելի ուրիշ դեպք է, զույգի դեպքում ուրիշ է, մի 10 րոպե տենց ուշքի չեկա, չէի հավատում, ինչպես իմ մայրիկն էր տենց մտածում, գուցե սխալվել է, այդպես էի մտածում, գուցե բժշկուհին է սխալվում։ Հաջորդ անգամ, երբ արդեն պարզվեց, հաստատվեց, որ բժշկուհին չէր սխալվել, սկսեցի ավելի խորը մտածել, որ այստեղ միայն եռյակ ունենալը չի խնդիրը, արդյոք ես կկարողանամ հաղթահարել դժվարությունները, ես խնդիրներ ունեի երիկամների հետ կապված, ասենք ես կկարողանամ անցնել այդ բոլոր դժվարությունների, այդ փորձությունների միջոցով, դեռ ճիշտ է, այդ ճանապարհը փակվելը, նոր էր սկսվել, այդքան չէի մտածում, որ երկար կտևեր, բայց գիտեի, որ ինձ շատ դժվարություններ է սպասվում։ Մտածում էի անգամ, որ հնարավոր է, որ բլոկադան արդեն օր-օրի դժվարանում էր, վատանում էր վիճակը, որ հնարավոր է անգամ վիրահատության ժամանակ ինչ որտեղ պետք լինի, չկարողանան ինձ համար գտնել, վախենում էի, որ պատերազմ սկսի, գիտեի, որ իմ երեխաները անհասեն ծնվելու, շուտ են ծնվելու այդ պայմաններում, ինչպես են պահելու, որ հանկարծ պատերազմ սկսվի, վախենում էի կաթնախառնուրդ որ չունենամ, վախենում էի, որ բենզին չլինի, հասնեմ հիվանդանոց։ Տիրանի մոտ սիրտը արագ խփեց, հենց արագ վիրահատությունը կազմակերպեցին։ Տարողը խանգարում էր դիրանին, նեղում էր, միմա էլ է տեն, սաղ նեղում է, կաշում է, ինչ տեսնում է իրաց ձերքին գնում վերցնում է, դե լավ է տիմ է, այս է բանանը կեզ ըմտան, բանանը, տնանս բանանը։ Բլոկադայի ժամանակ մի օր զանգեցին, այդ բլոկադայի ամենավատ ժամանակներն էր, արդեն օգոստոս ամսին էր, որ բան ունեք, օգնություն ունեք, որպես 5 եւ ավելի երեխա այդպես տալիս էին, գնացինք, բերեցինք այն ոգևորությունը, որ բացում էինք այդ սննդի ցելոֆանը, որ տեսնենք ինչ կա մեջը, ճիշտ է, ամեն ինչ ունեինք, ինչ որ կար այդ տոպրակի մեջ, բայց ամեն դեպքում բլոկադայի պայմաններում ստանալ այդպիսի օգնություն, դա հարստություն էր, կարծես թե ոսկի գտած լինենք, ոնց էինք փորփրում, տեսնենք մեջը ինչ կար։ Այդ առաջին անգամ այդ պահին զգացի, որ բազմազավակ մայր եմ, բարեկամներին ասում էի, տեսնում եք, որ ինչ լավ է բազմազավակ լինելը։ Տարոլի ես, տարոլ։ Անենდა եշի, անենდა։ Մայրիկս պատմում է, որ բայց ես չեմ հիշում, որ փոքր ժամանակ ասել եմ, որ ես շատ երեխաներ եմ ունենալու, նոր ասած էտել, բայց ես չէի հիշում այդ մասին, փաստորեն ես երազում էի նաև շատ երեխա ունենալ, այդ մի երազանքս էլ է ստացվում իրականացել եմ,
Գուցե որ իրենք ծնված չլինեին, մենք Հայաստանին չէինք հարմարվի կամ այլ կերպ կանցներ մեր օրերը, մեր կյանքը, բայց որ իրենք կան, մենք չենք հասցնում մտածել այլ բաների մասին։ Իմ երրորդ երեխաս ծնվել է բլոկադայի ընթացքում ապրիլի 7-ին։ Ճիշտն ասած, վերջին դեկտեմբերից հետո արդեն որ սկսեց բլոկադան, ունենք մի քիչ պահածոներ, մի քիչ հավաքած ուտելիքներ։ Բայց հետո արդեն դժվարացավ ընթացքը, չկար շատ բաներ, բայց ինչ ասեմ, խանութներում չկային, բայց ճիշտ ասած մեր տանը կար, որովհետև մինչև բլոկադան ես մի քառատուր էի արել։ Սոսորիա կար, ստեր սուսա, ստեր խրես, պաչ։ Ես ինչա, խաղանի։ Աշխատել եմ շտապօգնությունում, Մարտունիում, արդեն 8 տարի։ Աշխատել եմ շատ հիվանդների հետ, շատ բժիշկների հետ, մեզ ունեցել ենք այդ բլոկադայի ընթացքում ունեցել ենք լիքը հիվանդներ, լիքը հղիներ։ Չգիտեմ, արդեն սեպտեմբերին, որ կռիվը ընկել է, շատ ահավոր վիճակ էր։ Այդ օրը դպրոցից աղջկաս վերցրել եմ, եկել տուն, որ հաց ուտենք, պատրաստենք, գնանք նորից պարապմունքի, պետք է բարի գնանք։ Արդեն կոշիկները հագել ենք, որ պետք է գնանք, սկսում է պատերազմը, սեպտեմբերի 19-ին։ Արդեն այդ ժամանակ չգիտենք ինչ անենք, ամուսինս դիրքերը, զանգում էի փրկարար ծառայություն։ Զանգում էի, այդ օր հերթապահ ջոկատը մեզ եկավ տարավ նկուղ, մեր Մարտունու նկուղը։ Այդ օր արդեն երեխաս մի քանի ամս է կաներ, չգիտեմ որին գրկեմ, երեքներ լացում էին, փոքրին գրկեմ, մեծը ահավոր շատ վախեցել է։ Բլոկադայի ժամանակ արդեն ճիշտն ասած ամուսինս էլ դիրքերում էր, ինչ կար չկար, արդեն 2.5 ենք դարել, համ բլոկադայի ժամանակ ուղարկում էի դիրքեր, համ տաններ, համ ճիշտն ասած մի հարևանուհի ունեի, Իրան էի օգնում, որ նես չլինի, որ մեր տանը լինի, Իրան չլինի, Իրան էլ ուներ 3 երեխա, միշտ նենց էի անում, որ այդ բանից համ ես օգտվեմ, համ ինքը օգտվի, չգիտեմ։ 20 թվականի պատերազմով Ռաֆինան հələ որ էլի փոքր է, մենակ Ռաֆինան էր։ Էլի տարահանվեցինք, միշտ մտածում ենք տենանք մեր պապան, ուրա մեր պապան, տենաս որտեղ է, լավ է, սաղ է, ինչա։ Տարել այն, որ աղջիկս 6 տարեկան է ու արդեն 2 հատ պատերազմ է տեսել, մեկը 20 թվականի, մեկը 23։ Ամեն օր մտքերովս, երազումս միշտ ես մեր տանն եմ, մեր հիվանդանոցում եմ, մեր գերեզմաններում եմ, որ թողել եմ եկել, չգիտեմ, մեզ համար Աստված ինչ պատիժ է ստեղծել, չգիտեմ, նորից հետ են գնալու, սպասում եմ, ամեն անգամ մեր Գրիգորին ասում եմ, մեր տունն եմ ուզում, ասում եմ, Գրիգորիս այլ է մեր տուն, ասում եմ, չէ, ստա մեր տուն, ես ուզում եմ գնամ Մարտունի, մեր նապաստակները, մեր հավերը, Ռաֆինան ասում եմ, գնամ իմ տեղերս, իմ սենյակս, ինչ ոչոց չգիտեմ, ասում եմ, գնանք մեր տուն, նորից եմ ուզում գնանք, ստենք չենք հարմարվում։